Բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Քեզ գիշերդան այսօր մեր հյուրը ֆիզիկոս տեսաբան, ռեժիսոր պրոդյուսեր Հրաչ Քեշիշյանն է։ Անընդհատ մենք փորձում ենք համագործակցել Սերժ Ավետիքյանի հետ եւ չէր ստացվում։ Այս անգամ ես փորձեցի մի փոքր ավանտյուրայի դիմել եւ զանգեցի ու արագ, շատ արագ սկսեցի ասել իմ տեքստը։ Դու պետք է փորձես հասկանալ նաեւ այն ազգին, որի մասին պատմում ես։ Յուրաքանչյուրը փորձեց ինքն իր կերպարը մաքսիմալ հետաքրքիր կերտել։ Վանից գնացինք Ադանա, հասանք Մերսին ու հետեկանք և գնացինք Ստամբուլ։ Ես հարցնում եմ ֆիզիկայից։ Ես ռեժիսորայի դեպրոդյուսեր, իսկ եթե հակառակը։ Չէ, արդեն պայմանավորվեցինք։ Հա, բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Բարի քեզ գիշեր։ Հաճելի է ձեզ հանդիպել այստեղ։ Պարոն Քեշիշյան, քիչ է հարցազրույցներ տալիս, կարծես։ Բավարար, որպեսզի կարողանամ լինել լրահոսում և կարողանամ ասել այն իրադարձությունների կամ այն կարևոր ինֆորմացիայի մասին, որը պետք է ասվի։ Իսկ հիմա արդեն կարևոր իրադարձության մասին։ Մասին, այո։ Ինչ կարևոր իրադարձություն կա ձեր կյանքում։ Հիմա։ Օ։ Տղաս մեկնեց Վարշավա սովորելու, որը մեր ընտանիքում բավականին կարևոր իրադարձություն էր։ Մեկով պակասեց ընտանիքը։ Այո, մեկով։ Եվ Պարշե, թե քանիցով կավելանա։ Պարոն Բախտանյան, սա շատ կարևոր։ Ինչ է ուսանելու պարոն Քեշիշյան։ Այս պահին դեռևս կառավարում եւ մենեջմենթ, հետագայում ենթադրում եմ, որ արդեն դեպի մագիստրատուրա կփորձի նաեւ կորպորատիվ իրավունք ուսումնասիրել։ Կառավարում ինչ կառավարում։ Մշակութային, արվեստի, թե պարզապես։ Չէ, պարզապես կառավարում։ Երկիր, պետություն, երկիր, պետություն, ֆինանսներ, կորպորացիա, ֆինանսներ։ Դե լավ մտածել եք ապագայի մասին, հիմա գանք ներկային։ Ինչով եք զբաղվում։ Ինչով եմ զբաղվում։ Արդեն ավարտեցինք անատոլական պատմություն վեպի մոտիվներով նկարահանվող հերոստա նովելի կամ բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմի նկարահանումները, որը բավականաչափ ծանր էր, երկարատև և նաև լայնամասշտաբ և նաև հետաքրքիր ու գեղեցիկ ընթացք ուներ։ Գիտեք, գործը բավականին ծավալուն է եւ շատ պերսոնաժներով, շատ կերպարներով, մեծ աշխարհագրությամբ։ Հիմա կտոր-կտոր, հա, դերասաններ, թե նույնն են, ձեր շրջապատում նույն դերասաններն են, թե կար նորություն։ Երկու-երեք նախագիծ, կինոնախագիծ անընդհատ մենք փորձում ենք համագործակցել Սերժ Ավետիքյանի հետ եւ չէր ստացվում։ Այս անգամ ես փորձեցի մի փոքր ավանտյուրայի դիմել և զանգեցի ու արագ, շատ արագ սկսեցի ասել իմ տեքստը, որ ես էլ որերորդ նախագիծն է, որ ես առաջարկում եմ, դու ասում ես չէ, եթե ես անգամ էլ ասես, ես շատ խիստ կնեղանամ, և այսպես շարունակվեց մեր զրույցը լավ տրամադրությամբ ու Լարերի որպես պրոդյուսեր դուք համեցեք, սցենարը ուղարկեցի արագ, հենց մեքենայի միջից հեռախոսով։ Չէ, որպես ռեժիսոր։ Ռեժիսոր։ Այդ դեպքում որպես ռեժիսոր է պետք։ Ես ֆիլմում եմ որպես ռեժիսոր, սա փարքած այն լավ նախագծերից է, երբ որ դու չես մտածում մնացած կողքի բոլոր խնդրումների մասին, այլ միայն Հիմա ի՞նչն է ձեզ ստեղից ընդեղ տանում։ Այսինքն մեկ փառք Աստծո, մեկ էլ էս ինչ դժոխք էր, ես պրոդյուսեր եմ ինչ-որ մի ֆիլմի։
Մի լավ խոսք կազմա, կյանքն է ստիպում։ Պարոն Քեշիշյան, ինչ բարդություններ կա աշխատել ժամանակակից հեղինակի հետ։ Խոսքս եւ ստեղծագործական եւ իրավական արդեն դաշտ եթե կարելի նայեմ մի փոքր տեղափոխ։ Ես կարծում եմ, որևէ բարդություն չի կարող լինել, եթե կա փոխհամաձայնություն եւ շփում։ Ես ցավում եմ, որ Մարկարենի հետ մենք ավելի շուտ կամ ավելի հաճախ շփվեցինք այս թեմայի շուրջ, որովհետև շատ լավ մտքեր կային, որոնք կարող էին փոխանցվել նաև այստեղ, նոր մտքեր, նոր մոտեցում հերոսին կերպարին։ Իսկ ինչու չփոխվեց։ Ուշացավ մեր հանդիպումը։ Իր զբաղվածության, մեր զբաղվածության, ցավոք սրտի ավելի շուտ չհամագործակցեցինք, բայց կարևորը, որ մենք գտել ենք միտքը, եւ ես շատ ուրախ եմ, որ իմ տեսակետը եւ ստեղծագործությանը եւ կերպարներին շատ մոտ է հենց գրողի պատկերացումներին, այսինքն ես շատ չեմ հեռացել գրողի պատկերացրածից եւ գրվածքից։ Մյուս դերասանները։ Խորեն Լևոնյան, այդ իմ շրջապատի դերասաններից, Անդրանիկ Խաչատրյան, Լուիզա Ղամբարյան, Արմեն Մարկարյան, Սոսջանի Բեկյան, ու էլ սենց Ռոմեո Մուրադյան, որը Թիֆլիսի թատրոնի դերասաններից է, հիմա ապրում է Ֆրանսիայում։ Երաժշտությունը, որը շատ կարևոր բաղադրիչ է ֆիլմի։ Երաժշտությունը Հայկո Կրկին։ Մերձավոր շրջապատից։ Դե կինոյում աշխատելու ժամանակակից կոմպոզիտորների փորձից երևի թե նրանը։ Օպերատոր, բեմադրող օպերատոր Մուշեղ Թության, որը երիտասարդ, շատ խոստումնալից օպերատոր է, շատ ճաշակով եւ շատ հետաքրքիր մտածողությամբ, եւ կարծում եմ այստեղ էլ փորձել ենք ինչ որ ուրիշ ռակուրսներ գտնել, փորձել ենք ուրիշ տեսակ տեսնել այս պատմությունը։ Վայրի վարդեր կամ անատոլիական պատմություն բեսսելեր է, որը տպագրվել է արդեն բազմիցս անգամ եւ գրախանութում չի մնում, կարելի է ասել։ Ակնկալիքները հանրությամբ բավականին մեծ պիտի որ լինի այս ստեղծագործությունից, որը բերում է իր հետ նաեւ մի շարք, այսպես պարտավորություններ, անհանգստություններ, կան թե չկան։ Իհարկե կան, որովհետեւ նախ միանգամից թեման շատ ծանր է։ Թեման ծանր է ոչ միայն այն պատճառով, որ դա կարող է յուրաքանչյուր հայի մտքում կամ սրտում ինչ որ ձևով արթնացնել որոշակի այլ նմանատիպ պատմություններ ու հիշողություններ, կամ փորձել կպցնել այդ, հա, կիսատ մնացած հիշողությունները փորձել կպցնել ու սարքել մի ընդհանուր, ասենք, չգիտեմ, պատկեր, թեման ծանրը նաև այն պատճառով, որ դու պետք է փորձես հասկանալ նաև այն ազգին, որի մասին պատմում ես, որ շատ դժվար է նաև մի այլ տեսակետից, այդ ազգը ուղակի բարեկամ ազգ չի քեզ, ու դու քո վերաբերմունքը ամենևին լոյալ չի այդ ազգի նկատմամբ, եւ այստեղ դու ինքդ ունես կոնֆլիկտ, ինչպես անել, հա, պետք է կարողանաս զսպել քեզ, որպիսի հանկարծ չլինես սուբյեկտիվ եւ չփորձես պատմությունը աղավաղել քո զգացմունքներով դեպի այն երևույթը, որը կոչվում է, այսպես ասած, չգիտեմ, վրեժ կամ վրեժխնդրություն կամ չգիտեմ ցավ կամ ատելություն կամ հատկապես որ գրքում մի տեսակ համակրանք առաջանում է, հատկապես այո, գրքում քանի դեռ չգիտես ով է, դու ամեն դեպքում ունես որոշակի համակրանք կերպարների նկատմամբ։ Սա էս առումով ավելի շատ հոգեբանորեն է դժվար, եւ հոգեբանորեն է դժվար
կարծում եմ ամենաշատ երևի ինձ էր բարդ աշխատել նյութի վրա, որովհետև ի պատիվ դերասանների կարող եմ ասել յուրաքանչյուրը փորձեց ինքն իր կերպարը մաքսիմալ հետաքրքիր կերտել, այսինքն ինքն իր միջով անցկացնել, այստեղ այդ Ստանիսլավսկու համակարգը լավագույնս աշխատեց։ Այն պարագայում երբ շատ դեպքերում երբ ասում ենք կինոյում մի կողմ դրեք այդ Ստանիսլավսկու համակարգը, մի հատ հենց մարդավարի մտեք կադրով աշխատեք հանգիստ ու հանդարտ, այստեղ երևի կարևոր էր այդ, որովհետև յուրաքանչյուրը սկսեց փորփրել, գտնել նյութեր, կարդալ, նմանություններ գտնել, շատ կարևոր է այս պատմության հավաստիությունը ընկալելը, որովհետև այլապես շատ է հորինված կթվում։ Մեկը, որ կկարդա ոչ հայազգի կամ մեկը կկարդա ոչ թուրք այս պատմությունը, կթվա թե շատ է հորինված, բայց արի ու տես, այս պատմությունների շարքը բազմաթիվ է, այս նման ճակատագիր ունեցողները շատ են։ Ես չգիտեի, որ ֆիզիկայի ֆակուլտետում Ստանիսլավսկու սկզբունքով են դասավանդում, բայց գանք արտադրողին։ Okay. Ով է արտադրողը, ով է… Հանրային հեռուստատեսության պատվերով… Ամբողջովին։ Այո։ Չկան համարտադրողներ։ Չէ, չկան համարտադրողներ, ամբողջ հանրային հեռուստաընկերության պատվերն է և նախաձեռնությունը, սցենարի հեղինակը Անահիտ Աղասարյանն է, ես իհարկե ունեմ որոշակի միջամտություն և փոփոխություն, և շատ լավ է, որ Մարկ Արենը նույնպես միացավ մեր սցենարական խմբին և փորձեց փոքրիկ ուղումներ, դիտարկումներ, միջամտություններ… Ասեն ամենասկզբից նա միջամտություն չէր արել։ Չէ, ամենասկզբից կարդացել էր սցենարը և հետո սցենարի վրա, որովհետև ամեն դեպքում մենք ասում ենք, որ սա անատոլական պատմություն ստեղծագործության մոտիվներով է և ոչ ամբողջությամբ էկրանավորումը, սա էլի էկրանավորում է, բայց մոտիվներով։ Եվ քանի որ հեռուստատեսային ֆորմատ է, բնականաբար ինքը պահանջում է որոշակի փոփոխություններ ձևաչափին համապատասխանելու համար, մեր մոտ ավելացել են կերպարներ, մեր մոտ կան այլ իրադարձություններ, որոշակիորեն ադապտացվել է պատմությունը, ասենք երիտասարդների պատմությունը Գերմանիայից տեղափոխվել է Հայաստան, ենկական որոշակի ձևաչափին համապատասխան փոփոխություններ։ Պարոն Քեշյան, ինչ զգացմունքներով եք համագործակցում հանրային հեռուստաընկերության հետ։ Շատ լավ, շատ ոնց ասեմ, մենք միշտ մանավանդ այն տարիներին, երբ որ ես ղեկավարում եմ Արմինիս հեռուստաընկերությունը, հանրային հեռուստատեսության հետ միշտ ունեցել ենք սերտ համագործակցություն և կապեր, և սա ի վերջո մեր ալմա մատերն է և մեր տունն է, մենք բոլորս այստեղից ենք դուրս եկել, իսկ հայրական տունը չի կարելի մոռանալ։ Ընդհանրապես բան պահել, ինչ-որ ներքին, ինչ-որ մի… Այդ շատ բան զգացողություն է, որ դու պետք է հասկանա, այսինքն եթե դու սկսում ես մոռանալ, թե որտեղից ես դու սկսել, որտեղից ես ծնունդ առել կամ սկսել քո սկիզբը որտեղը, դու չես կարող կերտել ճիշտ ապագան, ներկանել կապրես էլ։ Նորից ներկայից ոչ բարեկամական երկրում նկարահանումներ եղան։ Այո։ Եվ ես կասեի, չգիտեմ, հիմա այստեղ նախախնամությունը ասեմ, գործի աստղը ասեմ, թե մեր ոգևորությունն էր պատճառը, թե մենք շատ զգոն էինք և կազմակերպված, դա էր պատճառը, մենք անցանք շատ հարթ և մի շատ բարդ ճանապարհ, որովհետև անցել ենք, սկսել ենք Կարսից, եղել ենք Վանում,
նկարան այդ բոլոր տեղերում հիմա որ ասում եմ բոլոր տեղերում եղել են նկարանում եւ եղել են բավականին լուրջ նկարանումներ այսինքն 1-2 հոգի չէ թաքուն չենք եղել եւ այլն այնպես չի վանից գնացինք ադանա հասանք մերսին ու հետ եկանք եւ գնացինք ստամբուլ եւ ստամբուլի նկարանումները 2-2.5 օր ստամբուլում էին նկարանումները Ու այդ ամբողջ ընթացքը անցավ շատ հարթ։ Իսկ այդ նախապես գիտեիք կոնկրետ տեղերը, բաները, թե ընթացքում էր։ Չէ, արել էինք նախապես տեղազնումը եւ արել էինք բավականին փորձառու մասնագետի հետ էինք այդ արել, որպեսզի կարողանամ ես ճիշտ տեղերով տանել, ճիշտ տեղերում ունենանք եւ լոկացիաները եւ նկարահանումները անցնեն ճիշտ։ Վեբը շատ յուրօրինակ կերպով է ավարտվում։ Առանց փակագծերը բացելու իհարկե սպասենք յուրօրինակ ավարտի։ Ես կարծում եմ, որ հետաքրքիր կլինի ավարտը, այո։ Մենք ունենք հիմա չեմ ուզում սպոյլ անել, այսպես ասած, բայց բան ունենք ունենք երկու ավարտ։ Որից մոնտաժային պրոցեսի ընթացքում կընտրենք որն է լավագույնը։ Մի ժամանակ բոլոր տեսահոլովակների ռեժիսորը Հրաչ Քեշիշյանն էր։ Հիմա ավելի քիչ է նկարահանում, չէ՞, բոլոր մի ժամանակ այդպես էր, չէ՞։ Չէ, բոլոր, բոլորից չեն կարող համաձայնել։ Պարոն Քեշիշյան չեն նկարահանվում տեսահոլովակներ, թե դա արդեն ձեզ համար այդքան էլ հետաքրքիր չէ, ամեն բան չեք անում։ Չէ, տեսեք, բա սովորաբար ամեն ստեղծագործական շրջան պահանջում է իր արտահայտությունը։ Ոգեշնչումը եւ արտահայտությունը։ Երբեք չեմ մտածել, որ պիտի նկարեմ կամ չնկարեմ, որովհետեւ հետո գիտեք ոնց է ժամանակի ընթացքում որոշակի նաեւ մտածողությունը փոխվում։ Որոշակի քո ռեժիսուրայի դինամիկան էլ է ուրիշ բան պահանջում եւ դաշտում բնականաբար շատ հետաքրքիր ու լավ երիտասարդ մասնագետներ են հայտնվել, որոնք շատ լավ մտածողություն ունեն, շատ գեղեցիկ գործեր են անում, այսինքն տեսահոլովակը դա փոքր ֆիլմի փոքր ֆորմա է, որը արդեն ձեզ հետաքրքիր չէ։ Ոչ թե հետաքրքիր չէ, բա ինձ հետաքրքիր է, ես հիմա սկսել եմ շատ սիրել կարճամետրաժ ֆիլմերը իմիջայլոց, որովհետև կարծում եմ, որ միշտ ինձ հետաքրքիր է կարճ ժամանակի մեջ մեծ պատմություն պատմելը։ Դա լավագույն, այս երկար բազմասերիանոց ֆորմատն է ինձ ավելի շատ մաշեցնում, քան թե փոքր ֆորմաները, որովհետև դու այստեղ խնդիր ունես ավելի երկար պատմելու նույն պատմությունը։ Երբեմն ձգելու, երբեմն սարքելու, այսպես ասած։ Ես ավելի կարճ ֆորմաների կողմնակից եմ։ Իսկ ֆիզիկան որքանով է ձեզ օգնում։ Թե մոռացվել է լրիվ, դժվար չէ, չի մոռացվել։ Չէ, հենց այնպես չեն գնում ֆիզիկայի ֆակուլտետը, լե։ Չէ, իհարկե չի մոռացվել, եւ ֆիզիկան եւ մաթեմատիկան դրանք ընթացք են, դրանք մտքի զգոնություն են, դրանք այն մասնագիտություններն են եւ այն ունակություններն են, որոնք հեծանիվ քշելու պես արագ չես մոռանում, հա կարող է ֆորմուլաներ մոռանամ, կարող է չհիշեմ թե այս թեորեմը ոնց պետք է ապացուցել, բայց ամեն դեպքում ֆունդամենտալ բաները միևնույն է մնում են քո մեջ եւ դու անկախ քեզանից շարժվում ես ֆիզիկայի օրենքներով։ Իմ խորին համոզմամբ հեռուստատեսությունը, կինոն, նույնիսկ ժամանակակից թատրոնը չի կարող ունենալ իր զարգացումը, եթե չլինի ֆիզիկան, մաթեմատիկան, ընդհանրապես գիտությունը։ Այսինքն, մեր հենքը ի վերջո գիտությունն է, եւ գիտության զարգացման արդյունքում ենք մենք այսօր կարողանում շատ ավելի փոքր ֆորմատի գործիքներով կամ կինոխցիկներով, հա, բան, կինո նկարել այսօր
աշխարհը աշխարհի լավագույն մասնագետները iPhone-ով, ասենք, կինո են նկարում, փառատոններ կան, փառատոններ են հա ներկայացնում, ֆիլմեր են շահում, եւ սա գիտության ու արվեստի հենց կոլաբորացիան է, եթե կարելի է այսպես ասել։ Ֆորմուլաներից խոսեցիք, ոմանք հիշում եք, ոմանք չեք հիշում։ Հիմա մեկ այլ ֆորմուլայից, երջանկության ձեր ֆորմուլան ո՞րն է։ Երջանկությունը այդ առողջության պես մի բան է։ Երբ որ դու երջանիկ ես, երբեք չես ասում երջանիկ եմ։ Այնպես ինչպես երբ որ առողջ ես, չես ասում առողջ եմ։ Հիվանդ մարդը ընդհանրապես ասում է հիվանդ է, ստեղս է ցավում, այնտեղս է ցավում։ Դժբախտ մարդը ասում է դժբախտ եմ, սենց եղավ եմ։ Երջանկությունը մենք չենք էլ նկատում։ Եվ դժվար է այդտեղ ասել ինչ բանաձև կա երջանկության բանաձևը։ Այդ դեպքում դժբախտության բանաձևը։ Ոայ, դժբախտությունը վատ լինելու բանաձև, չէ, վատ լինելու բանաձևը, որովհետև դա չէ։ Վատ լինելու բանաձևը, չէ, այդտեղ էլ կասեմ կյանքն է ստիպում։ Ուհ, այդ էլ է կյանքը ստիպում։ Հիմա այդ ամեն մեկի մոտ յուրովի։ Ինչպես է երջանկությունը։ Տոլստոյն էր ասում, բոլոր երջանիկ ընտանիքները նման են իրար եւ դժբախտ են։ Այո։ Կյանքը ստիպելու նման է, որ անկախ ամեն ինչից միշտ սիրել եք ղեկավարել, ինչ որ մի բանի ղեկավար լինել։ Հիմա Մինասյան, Հասրացյան, Հասրացյան Մինասյան հիմնադրամի ղեկավարն եք։ Այո։ Ինչով է զբաղվում այս հիմնադրամը։ Հիմնադրամը ունի երկու կարևոր ուղղություն, դա մշակութային ուղղությունն է, մշակութային հասարակական կենտրոնը եւ քաղաքագիտական կամ հումանիտար մտքի Մինասյան կենտրոնը։ Փորձելու ենք հետաքրքիր միջոցառումների եւ ձեռնարկների միջոցով աջակցել մշակույթին եւ մշակույթի գործիչներին ստեղծելու համար նոր արվեստի գործեր, սա մշակութային մասը։ Մշակութային մասը նաեւ ունի եւս մեկ առաքելություն, փորձելու ենք հրատարակել մենագրություններ հայ արվեստագետների։ Օրինակ արդեն ունեք ինչ որ բան ինչպես առաջին փորձը։ Այո, մենք վերջերս մայիս ամսին հայտարարվել էր դրամաշնոր արվեստի գործի ստեղծման եւ վերջերս ափոփեցինք արդյունքները եւ 3 արվեստագետ ստացան դրամաշնոր արվեստի գործ ստեղծելու համար։ Դա ինչ է, կտավ է, ֆիլմ է։ Չէ, դրամաշնորը դրամաշնոր է, հա, ինչ է, կոնկրետ վիզուալ արվեստներին, այո։ Դա հիմնականում գեղանկարչության մասով էին մեր հաղթողները եւ հիմա կստեղծեն այդ մարդիկ այդ գործերը, ամեն ինչ կանեն, կաջակցություն պետք է լինի, հա, եւ նենք կաջակցենք, որ դա առաջ խաղացումը, տեսանելիությունը։ Փետրվար ամսին մասնակցելու ենք Մոսկվայի ճարտարապետության թանգարանում կայանալիք Երևանի նվիրված ցուցահանդեսին, մի մաս ենք կազմելու, կազմակերպիչներից մեկն ենք հանդիսանալու եւ դա շատ հետաքրքիր ու մեծ իվենթ է մեր երկրի եւ մեր մայրաքաղաքի համար, որովհետեւ Երևանի ճարտարապետությանը նվիրված մեծ ցուցահանդես է Մոսկվայի բավականին հայտնի թանգարանից մեկում։ Եվ այո, պետք է սկսենք մենագրություններ հայ ճարտարապետների եւ հայ նկարիչների, քանդակագործների աշխատանքների նրանց հետ։ Պարոն Քեշիշյան, ո՞րն է ֆենոմենը, որ ձեզ հետ աշխատած, ձեր կրթած, ձեր ձեռքի տակ նաեւ մեծացած մարդիկ բոլորը ձեր անունը տալիս են հիացմունքով, այսպես ծերով Քեշիշյանը եւ այլն։ Ինչպես։ Ես շատ շնորհակալ եմ այդ հիմա ձեր ձևակերպման համար։ Չգիտեմ,
Մենք ամեն դեպքում փորձում մեր բոլոր համագործակցությունները ի վերջո վերածվում են շատ ջերմ հարաբերությունների եւ ջերմ ընկերության ու Բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող տենց այդ հարցը։ Իսկ թշնամիներ։ Քեզ որ արցնեն կպատասխանես։ Ես կպատասխանեմ։ Իսկ թշնամիներ։ Թշնամիներ։ Ոլորտը բավականին թշնամիներ։ Բուրան ոլորտը։ Դե գիտեք ինչ, ենթադրվում է որ կան թշնամիներ, բայց այդ թշնամիները երբեք սրով դուրս չեն եկել իմ դեմ եւ ես չունեմ փաստեր, որ ասեմ այդ մեկը իմ թշնամին է։ Ձեր կնոջ ինչպես հանդիպեցիք։ Ահա, իմ կնոջը մեր տանն եմ հանդիպել իրականում, որովհետև քինս քրոջս դասընկերուհին էր, հետո դառան համակուրսեցիներ, իրենք այդպես էին գնում, հետո պարզվեց, որ իմ քինն է։ Այո, իմ քինն է։ Հետո եկավ ու չգնաց։ Այո։ Չէ, ես գնացի բերեցի, էլի առանձին պատմություն, ինքը գնացել էր, ես գնացի սենց բերեցի։ Հիմա կարող եք հստակ ասել, համացանցն է հաղթելու։ Երբ որ եկավ հեռուստատեսությունը, ռադիոն ասեց վերջ, մենք փակվում ենք։ Երբ որ եկավ կինոն, թատրոնը ասեց վերջ, մենք մոտավորապես այնտենց էլ գնում են։ Հա։ Այնտենց կամաց-կամաց։ Ես կարծում եմ, որ հաղթելու է միտքը։ Հաղթելու է բովանդակությունը։ Այսինքն, քանի դեռ մենք կարողանում ենք ստեղծել բովանդակություն, Եական չէ դա որ հարթակում է լինելու եւ որ հարթակն է հաղթելու։ Ի վերջո հարթակը դա ընդամենը բիզնեսն է, հա։ Հա, բայց եթե կուստուրիցան ասում ա վերջ, ես արդեն ինտերնետի համար եմ կինո նկարելու, ումա պետք մի 5 հատ փառատոն կամ կես դահլիճ։ Բայց մեկ այդ փառատոններն ու դահլիճները միևնույն վերցնելու են եւ ցույց են տալու կարևորը միտքը։ Չգիտեմ։ Իսկ ինքը արդեն չի տեսնում այդտեղ իդ լսարանը դե իմ ասածն էլ մոտավորապես այդպես իմ հիմա այսինքն ինչ կարևոր է հարթակը կարևոր չի հարթակը չէ բնականաբար ճիշտ կազմակերպման դեպքում դա դեռ հարց է ախր օրինակ հիմա ես ֆիլմը դնեմ ինտերնետում դա կունենա ավելի շատ դիտում քան ես ենթադրում եմ որ այդ ֆիլմը կունենա Կինո Մոսկվայում, թե չէ, դա բան ի վերջո ինչն են մարդիկ դիտում, դիտում են բովանդակությունը։ Հիմա այստեղ կարելի է վիճել, լավ կամ վատ բովանդակությունը, հա, որովհետև կարող է մի հատ շան ու կատվի խաղը միլիոն դիտում հավաքի եւ ասենք մի շատ լուրջ ֆիլմ չհավաքի։ Ու մենք սկսենք ասել, ախր ո՞նց կարելի է այս երկուսը իրար հետ համեմատել։ Իհարկե չի կարելի համեմատել։ Բայց նույն ոչ մի երաշխիք ես չունեմ, որ ասենք ես ին ֆիլմը կդնեմ միայն ինտերնետում եւ ես կունենամ ավելի շատ դիտում։ Այսինքն այստեղ է կա խորը մարքեթինգ կա, այստեղ էլ կա մեծ աշխատանք, ոնց անես դա, որ այդ ինտերնետում ճիշտ արդյունք ունենա։ Որովհետեւ ամեն ինտերնետի ամեն հարթակում չէ, որ դու կարող ես հաջողություն ունենալ։ Կուստուրիցայի դեպքում բնականաբար որտեղ ուզմա դնեք նա արդեն ինչ ուզում է կարող է անել պարոն քեշյան մենք ոչ մի կինո գործ չի բաց չենք թողնում այս տաղավարից որովհետև մենք էլ անհանգստացած ենք բոլորի նման հայ կինոյի ճակատագրով ներկայով եւ ապագայով իհարկե ի՞նչ առաջարկ ի՞նչ տարբերակ եք տեսնում հայկական կինոմատոգրաֆիան այս վերանորոգելու մասնակցում եք տեղյակ եք ես աշխատում եմ կարդալ այդ մոդելները բայց շատ չմասնակցել այդ քննարկումներին 1-2 անգամ ներկա եմ եղել կարծում եմ որ տեսեք բոլոր մոդելներում մտահոգությունը նույնն է այսինքն լավացնել կինոարտադրողի կյանքը որը կբերի նաև որոշակիորեն կինոյի հայկական կինոյի զարգացմանը կամ հայկական կինո արտադրության մեխանիզմների որոշակի այսպես ասած հեշտացմանը կամ որպեսզի կինո արտադրողի կյանքը մի փոքր ավելի դառնա տանելի բնականաբար կինոն բարդ արվեստ է ոչ միայն
իր ստեղծագործական մասով, այլ նաև արտադրական եւ ավելի բարդ է Հայաստանում, որովհետեւ Հայաստանը չունի այդ ռեսուրսը։ Առաջին հերթին Հայաստանը չունի այն շուկան, որով ինքը պետք է բավարարվի։ Եվ այստեղ ամենամեծ կարևոր կետերից մեկն է փորձել հայկական կինոն էքսպորտել, հա, հանել դուրս։ Այսինքն, իսկ ոնց պետք է անես, ուղղակի դու չես կարող քո փոքր երկրում այդ կինոն նկարել ու ասել ես ցեղացել։ Համարտադրություն, այսինքն պետք է համագործակցել դրսի հետ, պետք է համագործակցել Եվրոպայի հետ, որովհետև Ամերիկան, կոնկրետ Հոլիվուդը դա ուրիշ պատմություն է, դա կինո արտադրության այլ տեսակ է, այլ ձև է, եւ մենք չենք կարող որևէ ձևով առնչություն ունենալ դրա հետ։ Բայց Եվրոպայի հետ մենք կարող ենք եւ ստացվում են այդ քայլերը, արվում են, ես ինքս արել եմ, շատ ռեժիսորներ, Ջիվան Ավետիսյան վերջերս ֆիլմը էկրան բարձրացավ, համարտադրություն է մի քանի երկրների հայտնի պրոդյուսերներով, հայտնի դերասաններով, այսինքն ընթացքը կա, մնում է իսկ ինչ էլի նորից գալիս ենք բովանդակությանը, իսկ համարտադրողը ինչու պետք է համաձայնվի մեր հետ աշխատել, պետք է լինի բովանդակություն, պետք է լինի լավ սցենար, պետք է լինի լավ միտք, այդ պարագայում կլինի նաև համարտադրություն։ Եվ մասնակցում էի կինոկենտրոնի դրամաշնորի ընտրության ֆինանսավորման, այո, ես ժյուրիի կազմում էի, այսինքն ես ամբողջ տարին ենք եղել, հա, երկու փուլով է անցել, երկու փուլով էլ մասնակցել, այդ 1 միլիոնը պետք է բաժանեք, հա, 1 միլիոն, եւ բանը փոխվել է ամբողջական ստրուկտուրա, եւ բան փոխվել է մոտեցումը ընդհանրապես կինոգործիչներին, փոխվել է, այստեղ հիմա ես ավելի հարց ունեմ կինոգործիչներին, նույն այն մարդկանց, ովքեր ներկայանում են, ասենք, չգիտեմ, եվրոպական կառույցներին, նույն տեսակ ֆոնդերին, որպեսզի փող գումար վերցնեն ֆիլմերի համար, եւ վստահ եմ, որ որպեսի կարողանան դիմել այդ ֆոնդերին, իրենք ջանք աշխատանք են թափում, որպեսի այդ ամենը ճիշտ լրացնեն, ճիշտ կետերում դնեն, ու պարզվում է, որ գալիս են իրենց տուն, իրենց երկրից ուզում են փող վերցնել, գումար վերցնել ֆիլմը նկարելու համար, եւ դու խնդրում ես իրենց, որ ախր գրեստեր գրած այսպես, պետք է անունազգանուն ճիշտ լրացնես, ախր այստեղ էսպես պետք է կինոարտադրողի, պրոդյուսերների վերաբերմունքն էլ փոխվի, այսինքն մենակ կարույց չի կարող իր վերաբերմունքը փոխել դեպի կինոարտադրող, կինոարտադրողն էլ պետք է դառնա ավելի գրագետ, պետք է դառնա ավելի նախանձախնդիր իր գրածի, իր գրածի յուրաքանչյուր տողի, յուրաքանչյուր թվի, յուրաքանչյուր բառի համար, այսինքն դրանք կարևոր կետեր են պետություն եւ կինոգործիչ հարաբերությունների մեջ։ Ինչքան մենք ամեն մեկս մեր տեղում եղանք ազնիվ, այնքան այս ոլորտը կսկսի քայլել առաջ, մի քիչ տեղից շարժվել, որովհետեւ հիմա, հա, մենք բոլորս տեղում նստած ենք, բոլորս ասում ենք՝ «Վայ, այս ինչ ծանր է, վայ, այս ինչ դժվար է, այս ինչ քիչ փող է»։ Իսկ ով է ասել, որ կինոն մենակ մեծ փողով է նկարվում, չկա տենց բան։ Կինոն կարող է նաև շատ ուղղակի iPhone-ով նկարվել։ Գրքափոխանակություն, Հայոց Վեհարյանը մայրաթորից դերասողիկներ մեզ շուր, տեսակ, ես պահեցի, դե հավասարակշիռ է, որովհետև տեսնում ձեզն էլ ոչինչ, մի 5 տարի պետք կլինի, այո, կարդալ, ինտելեկտուալ քաղաքացի սիրողների առավել եւս ծավալը, ծավալը չէ միայն, այլ հեղինակը ծանր քաղաքացին, ոչ միայն քաշով, այլ նաեւ ընթերցանության տեսակով
James Joyce. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ ինչպես գրքի վերջում է ասվում, այո, չէ, հարցազրույցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսպիսին էր Հրաչ Քեշիշյանը, կես գիշերն անց։ Բարի գիշեր։ Հանդիպենք։